Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Երևանում էր հիմնականում մեկ ուղերձով պաշտոնական Մոսկվան շարունակում է աջակցել տարածաշրջանային ապաշրջափակմանը, որի մասին Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները պայմանավորվածություն են ձեռք բերել 2020 թվականի նոեմբերի 9-ի ու 2021 թվականի հունվարի 11-ի Եռակողմ հայտարարություններով։ Ըստ քաղաքագետ Բենյամին Պողոսյանի, ռուսական կողմն այդ հարցը որոշ չափով կապում է նաեւ Արցախի կարգավիճակի որոշման հետ։ Լավրովը դիտ քոշումը հստակ է, որ եթե ճանապարհները բացվեն եւ ինչպես նա ասել ժողովուրդները սկսեն զգալ ազատ խաղաղության ուկտները, ապա դրանից հետո դա հնարավորություն կտա մեղմել արկա լարված իրավիճակը եւ որոշ ժամանակ անց նոր անդրադառնալ քաղաքական խնդիրներին։ Նա հստակ նշեց, որ հիմա քաղաքական խնդիրների, իսկ քաղաքական խնդիր ասելով նկատի ունեն կարծում եմ Արցախի քաղաքավիճակի հարցը, որ հիմա դրան անդրադառնալ պետք չէ, որովհետև եթե հիմա դրան անդրադառնանք, դա ուղղակի խոչընդոտի եւ կխանգարի ճանապարհների ապաշրջափակմանը։ Մինչդեռ մոտ ապագայում Արցախի քաղաքավիճակի որոշման վերաբերյալ բանակցություններ նախաձեռնելու շահագրգռվածություն քաղաքագետը ռուսական կողմից չի տեսնում։ Բենյամին Պողոսյանը կարծում է, որ ՌԴ-ն նպատակ ունի երկարաժամկետ խաղապահ առաքելություն իրականացնել Արցախում։ Ասում է, դրա մասին են խոսում նաև Փաշինյանի հետ հանդիպանը Լավրովի կողմից հնչեցրած այն միտքը, թե ռուս խաղապահները կանեն ամեն ինչ, որպեսզի լուծեն շփման հստակ գծի որոշման հարցը։ Мы продолжим усилия нашего миротворческого контингента в Нагорном Карабахе. Անկասկած մենք շարունակենք Լեռնային Ղարաբաղում մեր խաղաղապահ առաքելության ջանքերը։ Եռակողմ պայմանավորվածությունն ապահովում է մեր խաղաղապահների լիազորությունները Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության ապահովման եւ Լաչինի միջանցքի գործելու առումով։ Մեր խաղաղապահները իհարկե կանեն ամեն ինչ, որպեսզի լուծեն մնացած հարցերը կապված շփման հստակ գծի որոշման, դրա անցնելու հարցով փող շահավետ պայմանավորվածությունների ապահովման հետ եւ անկասկած Հայաստանի ու Ադրբեջանի միջև դելիմիտացիա Демаркация հնարավոր կլինի, երբ այս բոլոր քայլերը իրագործվեն։ Ադրբեջանում станут возможны, как только все эти шаги будут реализованы։ Այդ բոլոր խոսակցությունները շփման գծի կարգավորման եւ այլ մասին թերևս նկարում են, որ ռուսները կփորձեն այստեղ մնալ նաեւ 2025 թվականի նոյեմբերից հետո։ Սակայն դա որևէ կերպ չի նշանակում, որ ռուսները պատրաստ են Արցախի անկախությունը ճանաչել կամ որևէ կարգավիճակ տան, որտեղ դա ցույց է տալիս Դոնեցկի ու Լուգանսկի ժողովրդական հանրապետությունները, որոնք իրեն հարյուրավոր կիլոմետրով Ռուսաստանի հետ սահմանում են, եւ այստեղ շատ ավելի հեշտ է Ռուսաստանի նրանց հետ աշխատել, սակայն անցել է կոնֆլիկտից արդեն 7 տարի, բայց Ռուսաստանը չի շտապում, ոչ ճանաչում է նրանց անկախությունը, ոչ էլ ինչպես Ղրիմը հանրակրկիտ միջոցով միացնում է Ռուսաստանին։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունից չեն մեկնաբանում Լավրովի հայտարարությունը շփման գծի մասին։ Երեկվա հանդիպումներում հայկական կողմը բարձրացրել է Արցախի կարգավիճակի հարցը։ ՌԴ արտգործնախարարի հետ հանդիպմանը Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն ընդգծել է, որ հայկական կողմը անհրաժեշտ է համարում Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերջնական կարգավորմանը հասնելու նպատակով վերականգնել խաղաղ գործընթացը։ Հանդիպմանը Փաշինյանն անդրադարձել է գերիների խնդրին, հայտարարելով, որ Ադրբեջանի գործողությունները բոլորովին էլ չեն նպաստում Եռակողմ երկխոսության առաջընթացին։ Բաքվի գործողությունները, որը մանիպուլացնում է ռազմագերիների վերադարձի հարցը, իրականացնում է հակահայկական վագքանալիա, Հայաստանի նկատմամբ տարածքային նկարտումները հայտնում եւ հիմա էլ սկսել է ոչնչացնել հայ ժողովրդի մշակութային ու կրոնական ժառանգությունը, наоборот направленный на эскалацию ситуации в регионе и срыв договорённостей. Փաշինյանի հետ հանդիպմանը Լավրովը վստահություն էր հայտնել, որ գերիների վերադարձի հարցը մոտ ժամանակներս հնարավոր կլինի լուծել։ Ադրբեջանից մինչ օրս վերադարձվել է 72 հայ գերի, նաև Բեյրութ է վերադարձել մի լիբանանահայկին։ Հայկական կողմի տվյալներով Ադրբեջանում դեռ շուրջ 200 հայ ռազմագերի ու քաղաքացիական անձ է պահվում անազատության մեջ։ Պաշտոնական Բաքուն մինչդեռ պնդում է, որ Ադրբեջանում մնացած հայերը ահաբեկիչներ են, որոնց պատրաստվում են դատել։ Գերիների վերադարձ անհրաժեշտության մասին նախորդային ՀԱԿ Միսկի խմբի համանախագահներն էին հայտարարություն տարածել, կոչանելով կողմերին ամբողջությամբ եւ շուտափույտ ավարտել ձերբակալվածների եւ զոհվածների աճյունների փոխանակման գործընթացը, հարգել կալանավորների նկատմամբ մարդասիրական վերաբերմունքն ապահովելու պարտավորությունները։ Պաշտոնական Երևանը եւս մեկ անգամ հայտարարում է, Հայաստանը ամբողջությամբ կատարել է նոեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 8-րդ կետով ստանձնած իր պարտավորությունները եւ վերադարձրել է Ադրբեջան բոլոր ռազմագերիներին, այդ թվում 2014 թվականին անչափահասի սպանության համար դատապարտված 2 անձանց։
Ադրբեջանի վրա տարբեր երկրների եւ միջազգային կազմակերպությունների օրեցօր աճող ճնշումը ցույց է տալիս, որ ձևավորվում է միջազգային հանրության կոնսենսուս հայ ռազմագերիների եւ պատանդի կարգավիճակում գտնվող քաղաքացիական անձանց շուտափույթ հայրենադարձման վերաբերյալ միջազգային հումանիտար իրավունքի պահանջներին համաձայն։ Անդրադառնալով ադրբեջանական կողմի հայտարարություններին, թե հայկական կողմը Արցախյան առաջին պատերազմի ժամանակ անհետ կորած անձանց եւ ականապատման մասին տեղեկություն չի տրամադրում, ԱԳՆ խոսնակ Աննա Նաղդալյանն ասել է. Գերիների ազատ արձակման հարցում օրեցօր ուժեղացող միջազգային ճնշման լույսի ներքո Ադրբեջանը փորձում է առաջ քաշել կեղծ օրակարգեր։ Հայաստանը մշտապես պատրաստական է համագործակցել միջազգային գործընկերների հետ մարդասիրական բնույթի խնդիրների լուծման ուղղությամբ։